ասում եք, որ կանխարգելման, հանցավորության կանխարգելման նպատակով է նաև, դուք ասում եք, որ տեսանյութերին հասանելիություն ապահովելու է ահազանգերի դեպքում, նշանակում է կանխարգելում չի, որտեղ դուք ասում եք, չենք նստելու օնլայն ռեժիմով այդ ամեն ինչը, մեկա այսպես այնպես որևէ հանցագործությունից հետո տեսանյութերը ցանկացած օբյեկտից ստանում են, խնդիրը օնլայն ռեժիմն է, կարող ենք օրենսդրական փոփոխություններ անել, պարտադրել այդ ձեռնարկություններին պարտադիր սարքերը ունենալ, պարտադիր ձայնագրությունները պահպանել դիցուկ, մեկ շաբաթ ժամկետով, բայց խնդիրը նորից եմ կրկնում, խնդիրը վերաբերվում է օնլայն ռեժիմով քաղաքացիների անձնական անվտանգությանը, նորից եմ ասում, եթե ես չունենայի մի քանի առնվազն տվյալ, մի գուցե թերիլիների մոտեցումը, բայց ես ունեմ բոլոր տվյալները, որ Հայաստանում չկա որևէ գերատեսչություն, որ քաղաքական իշխանության ենթարկված չի, պարոն Խաչատրյան ասում է նշագրում անենք, լավ արեցիք, ազգային ժողովի կամերաները հասկանալի էր, որ ԱԺ-ի սերվերն է, հասկանում եք, ԱԺ-ի սերվերից պտծն հանում է վիդեոն, տալիս է Տարոն Չախոյանին, համաձայն է, բայց Ձվարտոց օդանավակայան, VIP սրա բոլորը գիտեն, ասում եք դատիկ մեկ, Տիկին Պողոսյան, ես բերեմ մի ամբողջ թղթածրար, քաղավիացիա, ԱԱՑ-ով, Ձվարտոցով, հարցում եմ, չկարողացան գտնել, թե ոնց է VIP սրայի վիդեոն հայտնվել Տարոն Չախոյանի մոտ, Վագներ Փոլիսի վիդեոն եղավ ման, լավ, հետո փակ շղթայա, Փոլիսի վիդեոն էր, որ վրեն գրած լինի, Փոլիս, մեկա վերջում Փոլիսի չէր, ոչ մեկի չեն գտնելու, ով է տվել այդ վիդեոն, եւ այսպես մենա քաղաքականի մասին չի, հասարակական տարբեր հարցերով, եւ նորից եմ գալիս անձնական տվյալների պաշտպանության գործակալություն, ինչի եմ սա շատ կարևորում, որովհետեւ թերևս եզակի դեպք է Հայաստանի օրենսդրական պատմության մեջ, կարծեմ 15 թվին է, չէ՞ գործակալություն ստեղծել, Լողիկ Աբրամյանը վարչ է, 15, որ անձնական տվյալների պաշտպանության գործակալություն, որ արդարադատության նախարարության ենթարկության տակ գործող պետական կառույցը, նման խիստ բացական, այնքան խիստ բացական է տվել, որ նույնիսկ ասել է, իմ մաս չեմ տերում առաջարկ անել փոփոխությունների, որովհետև գլոբալ առումով այս նախաձեռնությունը խախտում է մարդու անձնական տվյալները, հիմա դուք Չինաստան եք ասում, բայց նույն անձնական տվյալների պաշտպանության գործակալությունն ասում է, տեսահսկման իրականացման իրավական կարգավորման մեխանիզմներ լավագույն փորձ ունեցող ԵՄ երկրները եւ որոշ այլ երկրներ, այդ ամբողջը ոչ թե պարտականություն է դնում, այլ իրավունքի հարց է դնում, նորից եմ կրկնում, մեր երկրում հաշվի առնելով այս վիճակը, երբ որ ոստիկանություն, ծեր քնչական դատախազությունը, ես այդ շարքը կարող ենք կազմել, լոկ իրենց գործունեության շրջագիծը Հայաստանի Հանրապետության օրենքը չի բացառվում եւ մեծ է վտանգը, որ այս ամենը գործելու է Հայաստանի Հանրապետության քաղաքացու դեմ, եւ պարոն Խաչատրյանի մատնշածը, ես մտովի տեղափոխ, ծառը վախտիր, շատերը երևի բնակվում է, ծառը վախտիրում խանութը մոտ 100-ից ավելա, 6-7 հատ մուտք ունի, այդ նշանակում 6-7 մուտքի համար տեսախցիկներ է, հսկայականը նաև ծախսը տնտեսվարողների համար, կնիկ մեր տան կողքը մրգի խանութ կա, որ կամերայա դրել, այսինքն պատկերացնում այդ մարդու վիճակը, որ մի հատել հելը 2 կոպեկ փող աշխատում, մի հատել սերվերը առնելու տեսախցիկ առնելու